իրավական շաբաթ։ Ոստիկանության բարեկապահական գնդի գրավումից հետո ոստիկանները մի քանի անգամ զանգվածային կերպով բերման ենթարկեցին քաղաքացիների, գրանցվեցին իրավախախտումների բազմաթիվ դեպքեր։ Փաստաբաններն ազանգում են շաբաթվա ընթացքում իրենց և վստահորդների իրավունքների կոպիտ խախտումների մասին։ Հուլիսի 17-ին մի խումբ զինված անձին գրավեցին ոստիկանության բարեկապահական գունդը, ինչի հետևանքով եղան բազմաթիվ վիրավորներ, զոհվեց ոստիկանության գնդապետ Արթուր Վանոյանը։ Իշխանության և զինված խմբի միջև բախումներն ու արյունահեղությունը կանխելու նպատակով սկսեցին քաղաքացիների ինքնաբուխ հավաքները։ Սակայն ոստիկանության աշխատակիցները փորձում են խոչընդոտել հավաքների իրականացմանը անհիմն և զանգվածային կերպով մարդկանց բերման ենթարկելով։ Մարդու իրավունքների բազմաթիվ խախտումների մասին Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Ոստիկանության բարեկապահական գնդի գրավումից հետո ոստիկանների գործողությունները միայն անօրինական որակելը շատ մեղմ է։ Մեզ հետ զրույցում նշում է իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը և հավելում, որ նման գործելակերպը ադեկվատ չէր։ Ոչ ադեկվատություն այնտեղ էր, որ փոխանակ հանդարտացնելու հասարակությանը իշխանության քաղաքական որոշումը, ես հստակ եմ ասում, ավելի գրգռելն էր հասարակությանը։ Որովհետև այդ բռնությունները, որ սկսվեցին, ես առաջ եմ քաղաքական գնահատակ եմ տվել, շատ ավելի գրգռեցին հասարակությանը։ Իսկ և ամենավտանգավոր մի բան առաջացավ, որ ոստիկանության նկատմամբ ատելություն, դե ի վերջո այդ մարդիկ էլ ոստիկանության աշխատողներն էր, մեր հասարակության մի մասն էր իրենց ընտանիքներով և այլն, և այստեղ առաջանում է հասարակության մեջ ուժեղ բևեռացում։ Ինչքան էլ բացատրես հանրությանը, որ այդ ոստիկանները, հատկապես երիտասարդ ոստիկանները, որոնք գործադրում են բռնություն, նրանք չգիտեն օրենքները, նրանք հրահանգ են կատարում, որ նրանք չգիտեն, որ ոչ օրինական հրահանգները կատարելը նույնպես անօրինականություն է, միևնույնն է, չէ, այդ շատ մենյուն է թշնամություն առաջանալու է։ Ոստիկանների կողմից բերման ենթարկվածները տեղափոխվել են ոստիկանության զորամասեր, ծեծի ու նվաստացումների ենթարկվել։ Ակտիվիստ Դավիթ Սանասարյանի վրա թքել էին, խոշտանգել նրա մոտ ուղեղի ցնցում և այլ վնասվածքներ էին արձանագրվել։ Ու սեփական նախաձեռնությամբ ուրեմն Վաղինակ Շուշանյանի, Դավիթ Սանասարյանի վերաբերյալ գրություն է ուարգվել հատուկ քննչական ծառայություն, որի պատասխանը արդեն իսկ ստացվել է, որ նախապատրաստվում են նյութեր, բայց դրանից հետո հատուկ քննչական ծառայությունը հայտարարությամբ հանդես է եկել արդեն, որ հարուցվել է քրեական գործ քաղաքացիների նկատմամբ բռնություն կիրառելու դեպքերի կամ տվյալների հիման վրա։ Մարդու իրավունքների պաշտպանի տեղակալը հայտնում է, որ այս օրերին օմբուդսմենի աշխատակազմն աշխատում է արտակարգ ռեժիմով, օպերատիվ կերպով արձագանքում է բոլոր բողոքներին։ Հուլիսի 28-ի տվյալներով ստացվել է 114 հաղորդում, որոնք հիմնականում վերաբերել են անհիմն բերման ենթարկելուն, բռնություններին, փաստաբանի մուտքը խոչընդոտելուն, զանգի իրավունքը չապահովելուն և այլն։ Արձանագրված բոլոր դեպքերով օմբուդսմենը սեփական նախաձեռնությամբ դիմել է իրավասում արմիններին, քրեական վարույթ նախաձեռնելու և պարզապես բանումներ ստանալու պահանջով։ Նման գրավոր ընթացակարգը ուզում եմ հատուկ ընդգծել, որ բխում այս մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքի 13-րդ հոդվածից համաձայն, որի մարդու իրավունքների պաշտպանը պարտավոր է հնարավորություն տալ պետական այն մարմնին կամ պաշտոնատար անձին, որի գործողությունը բողոքարկվում են, տալ պարզաբանումներ բողոքում ներկայացված ուրեմն տեղեկությունների վերաբերյալ։ Բռնությունների ծամպակասն չեն մնացել նաև իրենց մասնագիտական գործունեությունը կատարող լրագրողները, մասնավորապես հուլիսի 21-ի գիշերը մի խումբ քաղաքացիական հագուստով անձանց կողմից ծեծի էր ենթարկվել իրավաբան Նետկայքի լրագրողը, բռնությամբ վերցրել էին տեսախցիկի հիշողության քարտը։ Ուրեմն սեփական նախաձեռնությամբ նաև դիմել ենք անպասխան իրավասում մարմնին, իրավաբանն էդ ուրեմն լրատվական ծառայության լրագրող Գևորգ Թոսունյանի նկատմամբ բռնություն կիրառելու, լրագրողի օրինական մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու վերաբերյալ, որի վերաբերյալ դեռևս տեղեկությունը չկան, բայց ստանալուն պես ուրեմն հրապարակային նրանք կներկայացվեն։ Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանի լրագրողների հանդեպ բռնությունների դեպքերը այլևս չեն զարմացնում, դրանց պատճառը համարում է անպատժելիությունը։ Իսկ եթե հիշեք անցած տարվա Էլեկտրիկ Երևանի պատմությունը, եւ անօրինական ձևով ինչքան մարդկանց բռնեցին եւ խոչընդոտեցին լրագրողների աշխատանքը եւ նրանց նկատմամբ բռնություն կատարեցին, հարուցվեց քրեական գործ, որը մեկը պատիժ չկրեց եւ միջի մայթ գործը չգիտես ինչ հանգրվանում է։
Եվ արդյոք այդ անպատժելիությունը չի բերել նաև նրան, որ այսօր այդ նույն գործողությունները շարունակում են։ Այստեղ կարելի է միայն զայրանալ, բայց ոչ զարմանալ։ Խնդիրն այն է, որ Հայաստանում իրավապահական մարմինները չեն գործում օրենքի շրջանակներում, այլ գործում են հրահանգով, քաղաքական հրահանգներով։ Եվ քանի որ նրանք գործում են քաղաքական հրահանգով, այդ նույն քաղաքական հրահանգով էլ նրանք պատիժ չեն ստանում։ Յուրաքանչյուր ոք ունի իրավաբանական օգնություն ստանալու սահմանադրական իրավունք, որը ենթակա չէ խախտման։ Սակայն Խորենացի փողոցում տեղի ունեցած ցույցերի ժամանակ քաղաքացիները վերոնշյալ իրավունքն իրացնելիս հանդիպեցին բազմաթիվ խոչընդոտների, հատկապես բողոքի առաջին օրերին, արձանագրում են փաստաբանները։ Իրավապահները բազմաթիվ խնդիրներ են առաջացրել փաստաբանների համար, դժվար դարձնելով քաղաքացիների սահմանադրական իրավունքի իրացումը։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Վերջին 10-օրյակին փաստաբանների իրավունքների համատարած խախտման դեպքեր արձանագրվեցին, ասում են հենց իրենք փաստաբանները։ Փաստաբանների իրավունքների պաշտպանության հանձնաժողովի համակարգող Կարեն Մեժրումյանը նշում է, որ բերման ենթարկելու առաջին ալիքից հետո փաստաբաններին չէին տեղեկացնում, թե ավելի քան 100 անձանց ուր են տարել։ Որոշ ժամանակ անց իմացան, որ տարել են ոստիկանության զորամաս։ Հայտարարություն չկար, պատահաբար ինչ-որ տեղից մարդիկ իմացան, ժամեր անց, երկար ժամեր անց, եւ արդեն փաստաբանները գնացին այդտեղ։ Այդտեղ էլ դեպքեր եղան, որ ժամերով թույլ չէին տալիս փաստաբանները մտնեն իրենց վստահորդների հետ տեսակցության իրավաբանական օգնություն ցույց տալու, եւ նրանց հանդիպումը արդյունքում եղավ այն ժամանակ, եւ ավելի քան 10 քանի ժամ պահելուց հետո այդ անձանց բաց թողեցին այդ զորամասից, եւ այդտեղ արդեն փաստաբանների իրավունքների խախտման դեպքեր արձանագրվեցին։ Դրանից հետո անմիջապես հաջորդ օրը էլի նման զանգվածային բերման ենթարկելու դեպքեր եղան, այս անգամ արդեն ոստիկանության համապատասխան բաժիններ էին տանում այդ անձանց, եւ նրանց պաշտպանելու համար այցելած փաստաբաններին էլի ժամերով թույլ չէին տալիս հանդիպել իրենց պաշտպանյալներին, ընդհուպ մի քանի ժամ թույլ չտալուց հետո, երբ որ թույլ էին տալիս, արդեն պարզվել էր այդ ընթացքում, երբ թույլ չեն տվել, այդ անձին որպես վկային հարցաքննվել, և փաստաբանի ներկա լինելու պահին արդեն մեղադրանք էին առաջադրում։ Փաստաբան Արսեն Մկրտչյանը սեփական օրինակով վստահեցնում է, որ իրավապահները կոպիտ խախտել են իր իրավունքները։ Կոնկրետ իմ փաստաբանական գործնեությունը իրականացնելու համար ինձ խոչընդոտ հանդիսացան երկու ավագ լեյտենանտ, որոնք որ մոտ 3 ժամ չէին թույլատրում ես բարձրանալ իմ վստահորդի մոտ, որը Մայիլյան Տիգրանն էր։ Բերմանը ենթարկվել առավոտյան ժամը 4-ին և մինչև երեկոյան ժամը 20-ը, այսինքն երեկոյան ժամը 8-ը, նա ձերբակալման որոշումը նոր կայացրեց։ Ասենք որ խոսելով մենակ իմ վստահորդի մասին արդար չէ լինի, քանի որ խնդիրը համատարած էր, բոլոր այնտեղ գտնված մարդիկ, բոլոր քաղաքացիները, որոնք որ բերման են ենթարկվել, որոնք որ ձերբակալվել են դրանից հետո, ձերբակալվել են 131.1 հոդվածի քրեական դատավարության կոպիտ խախտումով։ Քաղաքացիները մնացել են առանց սահմանից, մնացել են առանց համապատասխան վերաբերմունքի, որոշ մարդկանց վրա կային, ասում եմ, տեսա առաջին անգամ կյանքիս մեջ, որ մարդը ոչ միայն շապիկի կարիք ուներ, այլ նաև նապատի կարիք ունեին։ Փաստաբանն ասում է, այստեղ չաշխատեց քնիչ փաստաբան կապը, պատճառը իրավապահ մյուս համակարգն է։ Այն պահից, երբ որ մեզ ինձ անձամբ թույլատրեցին, ես հայտնվեցի քնչականը, ես որևիցե խնդիր, որևիցե խնդրի մասնագիտական գործնեության հետ չեմ ունեցել։ Խնդիրը նրանում էր, որ փաստաբանը չէր կարողանում մուտք գործել ոստիկանության շենք և հայտնվեր քնչական սենյակներում։ Եվ օգտվելով, այսինքն ուզենայի, որ դիտողը, ձեզ ինձ լսողը հասկանար, որ պրոբլեմը քննիչ փաստաբան իրավահարաբերության մեջ չի։ Պրոբլեմը մինչև այդ իրավահարաբերությունը ստեղծվելն է, որի որ խոչընդոտում են ծառայությունը իրականացնող համազգեստով ոստիկաններ, հիմնականում դրանք ավտոմատավորներ են, որոնք որ հերթապահություն են իրականացնում։ Կարեն Մեժրումյանն ավելացնում է, որ երկու օղակներում էլ արձանագրվեցին խախտումներ, եղել են դեպքեր, երբ քրական գործեր են հարուցվել ու կրկին փաստաբանի մասնակցության հնարավորությունից անձանց զրկել են։ Հատկապես ցավալի է, որ քնչականում այդ խախտումները արձանագրվեցին փաստաբանի և իր վստահորդի իրավունքների, որովհետև ամեն դեպքում քնչական մարմինները ավելի
տեղեկացված են անձանց իրավունքի մասին, սեմինարներ են անցնում նրանք, եւ բացի ոստիկանությունը քնչական մարմինները հատկապես անցնում են։ Ես գիտեմ, որ քնչական կոմիտեի օրինակ նման սեմինարներ են կազմակերպվում, հատկապես եվրոպական դատանի որոշումներն են նրանց համար մեկնաբանվում։ Մի խոսքով, տեղյակ եմ, որ չի կարելի փաստաբանին արգելել իր վստահորդի տեսակցությունը, բայց եղավ այն, ինչ որ եղավ։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։